Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ծննդյան տարեդարձի արդիվ շնորհավորական ուղեր ցեղել Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանսլեր Անգելա Մերկելին։ Նախագահի շնորհավորական ուղերձում մասնավորապես ասվում է. Նշանակալի է ձեր անձնական ներդրումը հայ-գերմանական հարաբերությունների ամրապնդման և տարբեր ոլորտներում փոխգործակցության ընդլայնման գործում։ Մեծապես արժևորում եմ փոխադարձ վստահության վրա հիմնված երկկողմ հարաբերությունները և համոզված եմ, որ դրանք կնպաստեն երկու երկրների համագործակցության շարունակական զարգացմանը և խորացմանը։ Ջերմությամբ եմ հիշում Երևանում և Բեռլինում կայացած մեր հանդիպումները, որոնց արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների հետևողական իրագործումը նոր որակ կհաղորդի հայ-գերմանական գործընկերությանը ի նպաստ մեր ժողովուրդների բարօրության։ Ադրբեջանական կողմը Հայաստանի հանդեպ առաջադրելով տարածքային և պատմական կեղծ պահանջներ փորձում է մի կողմից միջազգային օրակարգից դուրս բերել Ղարաբաղյան հակամարտությունը, իսկ մյուս կողմից ստեղծել նոր սպառնալիքներ տարածաշրջանային անվտանգության և կայունության համար։ Արձագանքելով Բաքվից հնչող հայտարարություններին հայտնում է Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչն ի պատասխան Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի Եվրոպական խորհրդի նախագահի հետ համատեղ ասուլիսի ժամանակ արած հայտարարությունների պնդել է, թե պաշտոնական Բաքուն տարածքային պահանջներ չունի հարևանների նկատմամբ, իսկ Զանգեզուր, Սևան, Երևան ադրբեջանցիների վերադառնալու մասին խոսելով նկատի ունեն 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության կետը փախստականների ու բռնի տեղահանվածների վերադարձի մասին։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության համոզման փորձելով հիմնավորել նմանօրինակ շինծ ու օրակարգը, ադրբեջանական կողմը չի խոշում նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարությանը բացահայտ կեղծիքներ վերագրելուց։ Հայաստանի ռևանշիզմի մեջ մեղադրելուց առաջ ադրբեջանը պետք է միջազգային հանրությանը բացատրի, թե որն է Բաքվի ռազմավարի պուրակի խորհուրդը, որը ոչ այլ ինչ է քան ռևանշիզմի և մարդատիացության ամոթալի հուշարձան, ասված է պարզաբանման մեջ։ Հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակն այս պահին հանգիստ է, Հայաստանի Հանրապետության զինված ուժերն ամբողջովին տիրապետում է իրավիճակին, այս մասին նշել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վարչակազմակերպչական վարչության տեղեկատվության բաժնի պետ գնդապետ Սամվել Ասատրյանը։ Գնդապետի խոսքով հայ-ադրբեջանական սահմանի որոշ հատվածներում, հատկապես Նախիջևանյան ուղությամբ վերջին իրադարձություններով պայմանավորված որոշ լրատվամիջոցներում նաև շրջանառվում են խուճապային նյութեր, որոնք կարող են բացասական ազդեցություն ունենալ ոչ միայն ազգաբնակչության վրա, այլև որոշակի խոչընդոտներ են ստեղծում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գործ համար։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերն ամբողջ ծավալով և մեծ պատասխանատվությամբ կատարում է իր վերադրված խնդիրները, պատրաստ է իրադարձության ցանկացած զարգացման և ակնկալում է հանրության լիարժեք վստահությունն ու աջակցությունը, ընդգծել է Սամվել Ասատրյանը։ Երբ պետության ամենապատասխանատու պաշտոն զբաղեցնողը խոսում է ոչ պաշտոնական տվյալներով, դա անհասկանալի է ոչ միայն փորձագիտական դաշտի, այլ նաև միջազգային հանրության համար, այսօր ասուլիսում հայտարել է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թևան Պողոսյանը։ Թևան Պողոսյանը հարց է տալիս, թե ինչու են ընկնում ոչ պաշտոնականի հետևից, երբ Ադրբեջանի ղեկավարը պաշտոնապես դրա մասին ասում է. «Մեռավ այդ թշնամին 2 օր առանց մեջ մեզ ասելով երասխում տղերք, ձեզ ուզում եմ վերացնեմ, լավ այդքան չեք հասկանում, որ ախորժակը ստեղին է»։ Պաշտոնապես թշնամին դրա մասին է ասում, նշել է Պողոսյանը։ «Հիմա մենք որ կետում ենք պատերազմի, եթե պատերազմի թշնամին ինչ է ուզում պատերազմի ժամանակ անել, քեզ ոչ չասնել, վերացնել»,» ասում է Թևան Պողոսյանը, հավելելով, «չպետք է զարմանալ, որ Ադրբեջանն ամեն օր գործողություններ է անում երասխի ուղությամբ Շուշիի կողմից կրակոցները, գերիներին չվերադարձնելը, ասել է, որ Արցախ գոյություն չունի, Երևանն էլ են վերցնելու և այլն»։ Չինաստանի պետական խորհրդական և արտաքին գործերի նախարար Ուան Յին նշել է, որ Չինաստանը պատրաստ է միակողմանության և վախեցնող պավածքին դեմ լինելու շրջանակում աշխատել Իրանի հետ։ Ուան Յինը հեռախոսազրույց ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆի հետ։ Ուան Յինը նշել է, որ հեռացող նախագահ Հասան Ռոհանին վերջին 8 տարվա ընթացքում դրական ներդրում է ունեցել երկու երկրների հարաբերությունների զարգացման հարցում և հավելել, որ Չինաստանը կշարունակի ամրապնդել հաղորդակցությունն ու համագործակցությունը նոր ընտիր նախագահ Էբրահիմ Ռայիսի օրոք Իրանի նոր կառավարության հետ։ Տոկիոյի օլիմպիական խաղերի մեկնարկին մնացել է ընդամենը 4 օր, օլիմպիական գյուղն աստիճանաբար լցվում է մասնակիցներով, ինչպես տեղեկացնում է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի մամուլի ծառայությունը։ Հայաստանից առաջինը մրցավայր է մեկնել հրաձգուհի Էլմիրա Կարապետյանը, նա տեղում շարունակում է մարզումները և արդեն լուսանկարները հրապարակել։ Այսօր լուսադեմին մեկնել են նաև ծանրորդները, Տոկիոյում առաջինը ասպարեզ կելնի հուլիսի 24-ին սպորտային մարմնամարզիկ Արտուր Դավթյանը, հաջորդ օրը հանդես կգա Էլմիրա Կարապետյանը և Հովհաննես Բաճկովը։